Anna'r bwrdd, i'r bwrdd fo, i'r bwrdd fwy'n sef fo, amen. Ys mis bach i gyrraeg yn yr ein can hyda cyrcyd yn. O'r fwnt o'r tym mewn gian cyrni, mewn arche fast fast dynnu a sy'n siad sgwrs ddes bachig, Christos o'r adeg, Christos o'r zwratig, Doch Christos yn sy'r gian cyrni ni. Dere aedbys cael yn nhw'n tan ar rhwm eich yn yr gwarcyw i. Anser gyrraegyn gosfwm e'r bare gyntan. Ich er uzum egeretsin mes gushatsnel. Egeretsin mes asuma erekhik jan. Tghaner u aghchikner jan. Hishek vor mi lav kyanka. Yev ait kyanka obyektiv irakanutyun e, realutyun e. Ait kyanka astatso surt nerkayutyan mech bnakvel e. Մեր հայրերի ստաթևացին ասում է, որ այդ կյանքի մեջ մենք կարող ենք աստծոն տեսնել։ Եվ ես վարդույթ առաջացավ, որ մարդը զրկվեց աստծո ներկայությունը վայելելու այդ կյանքից։ Ես էլ հաջորդ այսօրվա կիրակին էր, այնտենց Արտաքսման ենք ասում, հայերեն ասած վռնդվելու կիրակին էր, երբ որ մեզ Աստված վռնդեց։ Բայց հարց է առաջանում, ի՞նչ կար Եդեմի պարտեզի մեջ։ Անցյալ օրը սերտողություն էինք անում, պարզվեց, որ շատ հետաքրքիր, նույնիսկ նկարագրած այնտեղ, թե ի՞նչ տեսք ուներ Եդեմի պարտեզը։ Նա երկու կենտրոն ուներ։ Եվ այդ երկու կենտրոնով գծված պատկերը կոչվում էր օվալ։ Եվ այդտեղ մենք տեսնում ենք երկու ծառ կար։ Կենաց ծառը, բարին և չարը ճանաչելու ծառը։ Մենք երբեմն տարակուսում ենք, ասում ենք լավ, հա, Ադամն ու Եվան այդ պտուղից կերան, որ Աստված արգելել էր, ի՞նչ կարիք կար դուրս վռնդել նրանց դրախտից։ Վախ կար, վախ, Աստված մեր համար վախեցավ։ Ասեց, եթե սրանց չվռնդեմ, սրանք կենաց ծառը Քրիստոսն էլ կուտեն, հավիտյան կմնան։ Այսինքն, մեղավոր մարդ հավիտենական կյանք ունի։ Հայերեն թարգմանված այս նախադասությունը կոչվում է դժոխքի բաժին դարձան։ Դրա համար Աստված մեր բարության համար մեզ սիրելով վռնդեց մեզ դրախտի պարտեզից։ Դրախտի մեջ մի քանի ուրիշ բաներ էլ կային։ Երկնքում թռնում էին թռչունները, կենդանիներ կային, սողուններ կային, ծողուն ձկներ կային։ Շատ մի բան պատմեմ, որ հիմա մեր պարտեզը այդքան էլ գրավիչ տեսք չունի, որովհետև ծառերը չոր, ծլարցակաշ չեն, բայց հետաքրքիր այդ ծիտիկներ են եկել և այդ անշունչ ծառերին կյանք են տվել։ Եվ որ նայում ես մեկը տեսնում ես երգում են, պարում են, ուրախանում են, երեսիտ են նայում, ասում են ինչ կլնի, մեզ ըստեից մի վռնդեք, ուր գնացել ենք, վռնդել են, մենք էլ սիրով այդ ծիտիկներին ընդունում ենք։ Շատ տարօրինակ բաներ են այս կենդանիները, որ ապրում են աշխարհում և մեզ ուրախություն են պատճառում։ Բայց հետաքրքիրը սա էր, որ սրանց իշխում էր մարդը։ Եդեմի պարտեզի մեջ մի բան կար, որ մարդը կորցրեց։ Դա մի գետնից բխող ջուր էր, շատ մեծ ջուր էր, որը չորս մասի էր բաժանվում։ Կորցրեց այդ ջուրը։ Չեմ ամգառնու ջուրը գառնիում հեչքամել եք, թե չէ, ջուրը էլ է, ջուրը։
շատ լուրջ ջուր է։ Բայց այստեղ ավելի խորը մի հատ բան կար, որ հեսա կտեսնենք։ Ամենակարևորը ինչն էր, որ Աստված կար Եդեմի պարտեզում։ Եվ այս Աստված մարդկանց հետ խոսում էր։ Տաթևածին մարդուն անվանում էր Աստվածախոս, այսինքն Աստծո հետ դեմարդեղ կանգնող, տեսնող և զրուցող մեկը։ Սա շատ կարևոր հատկանիշը։ Օրինակ հիմա, երբ որ Քրիստոսով վերականգնվում է այս ամեն բանը, մենք տեսնում ենք, մենք խոսող քրիստոնյա ենք, եթե իհարկե աղոտկանում ենք։ Մենք Աստծո հետ խոսում ենք, մի ժոպե, կես ռոպե, երկու ռոպե, լուրջ չենք մնում, տենանք բա Աստված մեզ հետ ինչ ա խոսում։ Մի օր մի հատ տղա ինձ բռնեց, խոսում էր հետս, խոսեց, ինչ անեցի, ասեց, ես իմ գործն արեցի ու գնաց, իրան պետ չէր, դու ով ես, ինչ ես, ռեակցիատ ինչ է, ինչ ես ասում, սրա անունը կոչվում էր վկայություն, մեկն էլ ասեց, ես 30 հոգու վկայել եմ, այդ տղա ասել են, ոնց ես վկայել, ավտոբուսի մեջ խոսում էի, իրանք էլ ուզում էին, թող լսեին։ Այսինքն, ըտեց անիմաստ վարք ունենք նաև մենք։ Աստված վերականգնել է մեր զրուցելու, աղոթելու կարողությունը Աստծո հետ։ Մենք խոսում, եթե խոսում ենք, էլի լավ է, էլի։ Երբեմն չենք էլ աղոթում և չենք կանգ առնում, չենք սպասում, չենք հանգստանում, որպեսզի Տերը մեր հետ խոսա, մեր սրտի հետ խոսա։ Ես մի զրույց ուզում եմ ձեզ պատմեմ, ես նոր էի ամուսնացել, Աստված ասեց վերկաց գնա Բաքու, տես թերթիկներ էլ ունես, շատ մեծ թվով թերթիկներ էին, գնա ընդեղ բաժանի, այդ այդ չեմ գնա, նեղացել եմ, ես չեմ ան ասեց, այդ տղա ինչ էլ, ասե Աստված ինձ, պարզ ասմա, վերկաց գնա Բաքու, այդ թերթիկները բաժանի։ Հետո ասմա, էլ մարդ չկա չես լսում, Աստծոն չես լսում, վերկաց իրար հետ գնանք ու գնացինք, շատ հետաքրքիր օրեր անցան, այո։ Եթե մի պարտեզում մի բան կար, որը Ադամի ենթակայության տակ չէր, դա Սատանան էր։ Մենք երբեմն, եթե նայեք ձեր կյանքի մեջ, անտեսում ենք Սատանայի գոյությունը։ Եվ այն ժամանակ Սատանան սողացող օձի միջոցով խոսեց Ադամին ու Եվային ու խաբեց նրա, չէ՞։ Այսօր Սատանան ներգործում է մարդկանց միջոցով, արդեն Հիսուսի կյանքը նայեք։ Սատանան մտավ Հուդայի մեջ և Հուդան Հիսուսին փողով ծախեց։ Դա կրկիր բանը, ես չեմ ամտացել եք, թե չէ, չոր փողա վերսում մի քիչ, 30-ը ինչքանա, որ չգիտենք էլ ինչքանա, ոնց որ միջին մի տարվա աշխատավարձ, և իս ամբողջ փող մող սարքողներին ծախում է, սարքողին, դիեզերքի արարչին վաճառում է գազաններին, որ սպանեն, մենք շատ անգամ նյութական բաների համար ուրանում ենք Հիսուսին, Աստված թող մեզ ողորմի։ Հետաքրքիր է այս մարդու խելքը, չեմ ամտածել եք, թե չէ շատ տաղանդավոր էր Ադամը, ուրեմն պառատ շքերթ առաջի անգամ կազմակերպել է Աստված Եդեմի պարտեզում, գիտեիք, Ադամին ես կանգնացրել է և բոլոր անասունները եկել շքերթի նման իր դեմով անցել են։ Իս Ադամը նայել է մի հատ շատ մեծ կենդանի, ասում է, սա փիլ է։ Հիմա այս սարքը մարդը նկարում ցույց է տալի, մենք անուն չենք կարող դնել, բայց Ադամը անուններ դրեց։ Եվ ես ասում է գրածա, որ ինչ անուն դրեց, դա մնաց։
Բայց ես ձեզ մի հատ գաղտնիք եմ ուզում պատմել։ Ուղու Սարափյանը, երբ որ պատմում էր իր կյանքը, իր դարձը, իր զղջալը, ապաշխարելը և մեղքերի համար հատուցում ընդունելը, ինչ էլ Աստված տա, ես կողմ եմ, չեմ տրտանջալու։ Սա կոչվում էր ապաշխարություն, երեք մասից էր բաղկացած, զղջալ, խոստովանել կամ ապաշխարել, երրորդ հատուցումը ընդունել, Աստծո ձեռքից ամեն բան սիրահոժար ընդունել, մեկ էս երրորդը երբեմն չեն կանում։ Պողոս Առաքյալը, երբ որ պատմում էր իր կյանքը, բանից դուրս է գալի, որ Պողոս Առաքյալ ավելի հանճարեղ էր, քան Ադամը։ Տեսեք իրա մասին ինչ ասում։ Ես ասում եմ, Պողոսս ունեմ Քրիստոսի միտքը, տաղան, հանճար, տիեզերքը այդ արարող Քրիստոսի միտքը ուներ ինքը, ուրեմն սա այն տեղն է, որտեղ Աստված ուզում է մենք գտնվենք, Աստված ուզում է մենք լինենք։ Հիմա մենք այս վրընդման պատմությունն են նայենք։ Մենք նայեցինք, որ այս վրընդվելը, երբ որ Աստված արտաքսեց Ադամին ու Եվային Եդեմի պարտեզից, օգտակար եղավ։ Այն առումով, որ չէին կարող այլևս կենաց ծառը Քրիստոսն ուտել, մեղավոր մարդ հավիտենական կյանք, այսինքն դժողքի բաժին դառան։ Սա օրհնություն եղավ։ Բայց հետաքրքիր մի բան եղավ, չգիտես ինչի ես Սատանան հետները դուրս չեկավ, նա ամեն տեղ էր։ Դի տեսնում ենք, որ արդեն Կայենի ու Աբելի պատմության մեջ, երբ որ անտրամաբանական բանը, երկու մարդ կան, երկուսն էլ իրար եղբայր, երկուսն էլ իրար սիրում են, բնական են սիրով, որ Աստված մարդկանց մեջ դրել է, բայց մեկը մեկին նախանձում և սպանում է, մեր պատկերն է։ Ես ձեզ հավատացնում եմ, այսօր Հայաստանի կարիքը միլիարդավոր դոլարները չեն, այսօր Հայաստանի կարիքը այս մի քանի հոգիս ենք, որ փոխվենք, մենք պիտի փոխվենք, մենք ժամանակին 20 տարի, 30 տարի չենք փոխվել, մենք ուզում ենք գիշատիչ գազանների նման փող աշխատել, նյութական բաներ ձեռք բերել, մենք պիտի փոխվենք, մենք պիտի վայելենք, կարողանանք Աստծո ներկայությունը վայելել, մնացած ամեն բաները մեզ ծրիաբար պիտի տրվի։ Շատ հետաքրքիրը 24 Սաղմոսի վերջը, երբ որ դուք պատարակին գնում եք, հաղորդությունից առաջ քահանան ու դպիրները այդ բանը երգում են։ Ող դարպասներ, գլուխնիդ վեր բարձացեք և բարձրացվեք, ով հավիտենական դռներ, որպեսի փառած թագավորը մտնի։ Իսկ Աստված պտտվող հրե, սուրը դրե, չէ Եդեմի պարտեզը պահող այս սերովպե բան երկնային հրեշտակներ դրեց, որոնք զորեղ էին և կարող էին պահել, որպեսի մարդը չգնա։ Հիմա այս դարպասները Քրիստոսով բացվում են, և այս բացված դարպասներից Աստված մեզ կերակրում է Քրիստոսի մարմնով և արյունով։ Ուրեմը Քրիստոսի եկեղեցու վիճակը այսօր ավելի փառահեղը։ Ընդեղ իրանք կարային Քրիստոսի խորուրդը մատնանշող ծառերից ուտեին, բայց ստեղ Քրիստոսն են ուտում։ Ինչ մեծ պատիվ է տվել ինձ ու քեզ Աստված։ Դրա համար ես շատ եմ խնդրում, սիրելի եղբայրներ և քույրեր, Սուրբ հաղորդությանը մասնակցելուց, անմիջապես Հիսուսի մարմինն ու արյունը ճաշակելուց հետո անդադար Աստծուն փառք տանք այդ մեծ պատվի համար, որ ինքը իր մարմինը տվեց մեզ ուտելու և արյունը տվեց մեզ խմելու համար։ Երբ որ Հիսուս է սիրա մարմնի և արյան մասին պատմում էր, մարդիկ խրովեցին Հիսուսից գնացին։ Ին աստիճան շատ էր մարդկանց գնալը,
սրանք մտածում էին Քրիստոսը Աստծո դեմ է խոսում, որտեղ Աստված արգելել էր մարմին ուտելը, մարդու մարմին ուտելը, Աստված արգելել էր արյուն խմելը, ընդհանրապես արյուն չպետք խմեին։ Հիմա Քրիստոսն ասում է, եթե իմ մարմինը չուտեք, իմ արյունը չխմեք, կյանք չեք ունենա, եւ հսկա բազմությունը Հիսուսին թողեց ու գնաց։ Եթե այսօրվա մեր բողոքական եղբայրներն ունեին, կասեին, այ մարդ կայնեք, չեք տենում, էդի սիմվոլ է, միմվոլ է, հիմար բաներ կխոսեին, բայց Հիսուսն ուրիշ բան ասեց։ Դարձավ առաքյալներին, ասեց, դուք էլ եք ուզում լքեք ու գնաք։ Ասեցին, մենք քեզ թողնենք, ուր գնանք, դու հավիտենական կյանքի խոստումներ ունես, խոսքեր, որոնք կյանք են տալիս։ Այսօր մենք կտեսնենք նաև, թե այդ խոսքերը մենք ոնց ենք օգտագործում։ Ուրեմն, եթե մի պարտեզից մի ջուր էր դուրս գալի, 4 մասի էր բաժանում, չէ՞։ Այսօր մենք գիտենք, որ մի հատ է Հիսուս Քրիստոսը, մեկ է Աստված, եւ այդ Հիսուս Քրիստոսը եկեղեցու կենդանության ժամանակ 4 ավետարաններ կազմավորվեց։ Այդ ժամանակներում գրվել են նաև Պետրոսի ավետարան, Թոմասի ավետարան, ուրիշ բազմաթիվ գրքեր առաքյալների անունով, բայց այս 4-ը Քրիստոսի եկեղեցու անդամները վավերացրեցին, այսինքն քթան, որ սրանք ճիշտ են, քթան, որ սրանք օգտակար են, քթան, որ սրանք այդ կենաց ջուրն է, որ Եդեմի պարտեզի մեջ բխում է։ Այս ավետարանի գործով իմ գործս մի քիչ բարդ է եղել, գիտեք, ես մի քանի անգամ ավետարանները արտագրել եմ, աշխատել եմ, ինչ-որ շտկ եմ և այլն, բայց մինչև հիմա, որ կարդում եմ, Աստված հետս խոսում է, սա Աստծո խոսքն է։ Ուրեմն եկեղեցին ինչ արեց, եկեղեցին առաջի դարում վավերացրեց նոր կտակարանը, օրինականացրեց, շատ Պետրոսի անունով լիքը թղթեր կային, նամակներ կային, ես կային, են կային, սրանք սաղ մի կողմ շպրտեց, վավերացրեց նոր կտակարանի կանոնը, ինչով եկեղեցու մեջ եղած հավատքի հիման վրա, եւ այդ հավատքով փոխանցեց հաջորդ սերունդներին։ Սկզբից առաքյալները դեմ են եղել ավետարան գրելու, բայց հետո տեսել են Սուրբ Հոգու պարգև, ժշկություն պարգև, լեզու խոսելու պարգև ունեցողները ախմախ բաներ են խոսում, սրանք վախեցել են, ասել են, այդ Սուրբ Հոգին, որ մենք ունեինք, բնավը տենց ախմախ դուրս չէինք տալիս։ Երեխեք չկան, ես ձեզ մի հատ բան պատմեմ, շատ կուզեմ զգուշ մնաք։ Մի հատ աղջիկ մեզ ապացուցում էր, որ բոզությունը մեղք չի, ասում է, դրանից առաջ էլ եմ լեզուներով աղոտ քանում, հետո է։ Ո՞ր մարդ, ասենք, ուսի ուրիշ բան է։ Շատ զգուշ մնանք, ես կարամ բժշկումներ անեմ, բայց հիչ Աստծո հետ կապ չունենամ։ Ուրեմն այս 4 ավետարանները կամ Աստվածաշնչի միջոցով Աստված խոսում է մեր սրտերի հետ։ Մենք ամեն անգամ ավետարանը կարդալուց առաջ կարճ պիտի աղոտ քանենք, թեկուզ փոքր հատված, որ Աստված մեր սրտի հետ խոսա։ Սա շատ կարևոր բան է, որ մենք կարողանանք այդ խոսացածի համապատասխան մեր աղոթքները Սուրբ Հոգու զորությունով Աստծուն տանենք։ Ես չգիտեմ, ոնց եղավ, թե Ադամը այդ մեղքը գործեց, մեզ հայրերից մեկին կարդացել եմ, ասում է, Ադամը կնոջը աչքով հասկացրելա կեր, զղկտվի, տենամ ինչ արնում, գիտեք այդ պատմությունը։ Ուրեմն այս Իսլամ երկրներում եղածները, ես մի քիչ շատ եմ եղել, հարսսել էր էլ ինդեից աղբուրս կինը, գնում էինք տեսնելու, ուրեմն սենց
մարդը նստում էր էշ, մի հատ այսքան ճիպոտում էր, քշում էր էշին, հետևից մի հատ կին էր գան, հետո են մյուս, հետո են իրեք հատ, ավելի ես չեմ տեսե, այս վերջերս հա, այս երբ որ կռիվները սկսեց, սկզբից մի հատ կին ա գնում, հետո երկրորդ, հետո երրորդը վերջում ամուսինը, այդ տղա ասում են, ձեր իսլամի կարգը տես չի, դուք դի դեմից գնաս, ասում ա կարող ա ականը լի, թող դրանք վերնել, ինքը ապահով կմնա։ Միգուցե Ադամն էլ այտենց ինչ որ բաներ արեց, որ կնիկ նոտի տենա, որ վնաս չի էլի, ինքն էլ կուտի։ Բայց հետաքրքիր ձեզ մի բան պատմեմ։ Ավետարանում գրված է, որ Աստված ասել էր, պայման էր դրել, հենց ուտեք նույն օրը պիտի մեռնեք, այսինքն մինչև երեկո պիտի մեռնեին։ Եվ ինչ եղավ, իրանք իրանց մերկությունը տեսան, թզից, տերևներից շոր կարեցին, հական, բայց հենց օրը մի քիչ առաջ գնաց, զով քամին եկավ, այդ թզի տերևները չորացան ու թափեցին։ Աստված նրանց համար զող արեց, ավետարանում չի գրած, բայց ուրիշ բան ա գրած, ասում Աստված նրանց կաշվից հանդերձներ հագցրեց, սա հայերեն մենք անվանում ենք քավություն, Աստված թույլ տվեց նրանց ապրեն, որպես իր խոսքը գետին չընկնի, այն օրը որ ուտեք, անշուշտ պիտի մեռնեք, ուրեմն այդ բանը կանխվեց զոհի միջոցով, երբ որ նրանց կաշվից շորեր հագցրեց Աստված, որպեսզի չմեռնեն։ Շատ հետաքրքիր է, թե ինչ տեսակ շորեր հագցրեց նրանց։ Դες ես լավ չգիտեմ, բայց երևում այն շոր տարբեր են եղել շորերը։ Եվ ես շատ հետաքրքիր է, երբ որ սրանք դուրս եկան, բռնդեց, սրանք մի բան գիտեին, սրանք գիտեին, թե ինչպես պիտի զոհանեն, որովհետև տեսել էին, թե Աստված ոնց էր զոհարել։ Դրա համար Կայենի ու Աբելի զոհը շատ հետաքրքիր է, Աբելը լսելով այս պատմությունը, Աստծո սովորացրած ձևով, մեթոդով, եղանակով էր զոհանում, Կայենն ասում էր, իմ արածը թող Աստված ընդունի, տենց չի լինում, իմ սիրելի եղբայրներ և քույրեր, մենք չենք կարա Աստծոն ստիպենք մեր ասած ձևով շարժվի, մեր ասածը ընդունի, մեր ասած մեթոդով, եղանակով գնա ու ընդանա, մենք պիտի հայր մերի մեջ, ոնց որ Հիսուսը սովորացնում է, ամեն բանի մեջ Աստծո կամքը փնտրենք, թող քո կամքը լինի, ինչպես երկնքում է, այնպես երկրի վրա, թող ամեն օր իմ տան մեջ, իմ եկեղեցու մեջ, իմ եղբայրակցության մեջ թող քո կամքը կատարվի, ով Աստված, որովհետև քո կամքը սքանչելի է, օգտակար է և բարի է։ Եվ այս մտայնությունները մեզ տանում են դեղ, որ ուրեմն այս Կայենն ու Աբելը ծնողներից պետք է որ լսած լինեին Աստծո զոհի մասին, որովհետև նրանք շատ խելացեին և գիտեին, որ օրենքը խախտվել է, Աստված պահանջում էր այն օրը, որ դրանից ուտես, պիտի մեռնես, ու չեն մեռնում, քավություն եղավ, երկարացվեց ժամկետը, մինչև այս մարդկանց դարձի գալը, ապաշխարելը ու Աստծոն դառնալը։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ եկեղեցին ձևավորել էր ավետարանը, պահպանել էր այն և փոխանցել հաջորդ սերնդին, բայց ավետարանը այն հավատքով, որով նրանք առաքյալները ունեին, այս Եհովայի վկաները, որ նոր էին տարածվել, մեր հետ շատ էին խոսում, մեզ ասում էին, ինչի ավետարանում չի գրած Սուրբ Երրորդությունը, ասում ավետարանը կրոնի դասակիր քո չի, Սուրբ Երրորդություն սաղել հավատացել են, սաղել խաչակնքել են, հանունհոր և որդվո և Հոգու Սրտքո, դասագիրք չի, այդ հավատքը եկեղեցու մեջ էր, եկեղեցին այն պահում էր և եկեղեցին այն փոխանցում էր, ես ձեզ մի գաղտնիք էլ ասեմ եպիսկոպոսների մասին, հիչ
եպիսկոպոսի պարտականության մեջ չկա ավետարան քարոզի։ Նա մի հատ գործ ունի, որի համար ձեռնադրվել է եպիսկոպոս առաջնորդը. Պահել առաքելաշնոր հավատը և այն փոխանցել հաջորդ սերնդին, հսկել որպեսի քահանաները բնավ առաքելական ընկալումից ու հավատքից չշեղվեն։ Ուրեմն մենք երբեմն մարդկանց բաներ ենք պահանջում, որ ի՞նչ մեր գործը չէ, այս մարդիկ ուրիշ կոչում, ուրիշ գործ, ուրիշ ծառայություն ունեն, Տերը թող մեզ ողորմի։ Ուրեմն շատ կարևոր էր, որ մենք իմանանք, որ այս չորս ավետարանները շատ կարևոր բաներ են։ Մենք իմանանք, որ շատ մարդկանց միջոցով Աստված չար գործեր անում։ Ես զարմանում եմ մեր ժողովրդի վրա։ Ճիշտ 1921 թվականին, չեմ ամտեղյակ եք, թե չէ, ես Եվրոպական Միությունը և Ամերիկան եկան Հայաստանին ասին, արա դուք մեղք եք, եղերն եք տեսել, մենք զորք բերենք, ձեզ պաշպանենք, հսկա պետություն ունենակ և մենք դեպի Սև Ծով ձեզ երկ տանք։ Այս բոլշևիկները ընկան մեջտեղը, թե թող ռուսը գա ռուսը, ու մեր հայ մտավորականներից ոչ մեկը չկանգնեց ասի, այմար սրանք ռուս չեն, սրանք կոմունիստ են, ռուսներն եկան ինչ արեն, դեռնեն բոլորին մորթին։ Ես զարմանում եմ մեր ազգի տաղանդի վրա, որ ես 60 թվերին բանաստեղծներ տվեց, 30 թվերին չարենց տվեց, շշմելու ազգը եղել, չեք պատկերացնում ոնց են կոտորը։ Ես երկու բան ձեզ պատմեմ, այսօր մենք 20 տարի ես երկիրը ավերելուց հետո ասում ենք, մեր թոշակները քիչ է, մեր ես ինչը լավ չէ, հա ամեն ինչ էլ վատ է, 20 տարի քանդել են, մի բնագավառ չկա, որտեղ խցկված գողականությունը կամ ավազակություն առաջ չլինի պետական մասշտաբով։ Եվ որ ես սովետը մտել եմ, միակ թիմը եկել զինված, եկել են, փողոցում նայել են, միակ սիրուն տղա կամ, լավ տղա կամ, քիչ դեմքը առողջ սպանել են, լրիվ են, ասենք, 50-100 հոգի միգով թողում գնացել են։ Ժողովուրդն ասի, սովեն արա, ասել են սրանք բոլշևիկներ են, սրանք կոմունիստներ են, անցնում է երկու տարի, ես իրական դեպք եմ ձեզ պատմում, սրանք գալիս են գյուղում ժողով են անում, ասում են բոլորին հավաք են, բոլորին հավաք, մենք սովետական պետություն ենք, սովետական հայերեն նշանակման խորհրդային, մենք ձեզ չենք ղեկավարելու, ձեր գյուղից ընտրեք ինչքան խելոք մարդ կա, թող դրանք կան, ձեզ ղեկավարեն։ Ես ժուրտն ասում եմ, այ մարդ, ես ինչ կարգեր է, ես ինչ լավ է, քանի հոգի պիտի ընտրենք, ինչքան ուզում եք, մենակ խելացի լինի, ծայրահեղություն չունենա, հավասարակ կշիռը լինի, խելքը ամեն ինչից հասնի, որ ձեզ օգուտ տա։ Ես շուրտն ասում եմ, այ, ես ինչ լավ երկիր է։ Մի քանի ամիս հետո, այդ ընտրությունից հետո, ով են այդ մարդիկ, ես, ժուրդը շշնում եմ, սողված մերնում են, չեմ ամ տեղյակ եք թե չէ, ուրում սրանք, որ սկսում աս սողվամա հրնել, պետությունն ասմար է, սրանք, որ մերնել, ես էլ ումից հարկավակ եմ, գալիս է օգնության, հողերը հավասար բաժանում են ըն� ժուրդն ասում է երկու մասի ապաժան, իմ ասն ասում է առաս սրան հենցնենց մարդ սպանող էլ, հանգարդ բավոր ծանենք լավ բերք տա, բայց բարցր չեն ասանք սպանել, մի մասն էլ ասում են այմ արդ ասենք թե եսի կերանք ես սերմը, բա հետո
եկեք ցանենք, բերք հավաքենք, խելացեն, չէ՞ մտածում։ Հետո կուտենք։ Անցնում եմ 2 տարի, 2-3 անգամ սրանք ցանում են։ Սովետը գալիս է, ասում է, ոնց թե դուք կոչվում եք կարմիր կուլակ։ Բան չեք ունեցել, մենք ձեզ տվել ենք, ցանել եք, բերք եք ստացել, ով որ շատ է ստացել, ի՞նչ են անում, գիտեք։ Կամ սպանում են, կամ ակսելում Սիբիր։ Ուսեց աշխատող մարդուն ջարդեցին։ Մենք այստեղ երրորդ մասում էինք ապրում, տենում ենք, ով որ ավազակա, խուժանա, լավ ապրում։ Էն ով որ աշխատում է, կգար հլը նրան էլ մահանակը բռնեին, կծեցեին և այլն։ Սա մեզ տևել է մոտ Սովետը, Սովետից հետո 30 տարի։ Հիմա ես ինչ եմ պատմում։ Հիմա եկել է մի հատ ղեկավար, ես չգիտեմ ինչ ասում, գիտեք, քաղաքականությամբ չենք զբաղվում։ Ես մարդն ասում է, մեր երկրում պետք է օրենքը աշխատի։ Ասում են, ես ինչ ասում, արա, այ ինչ ասում։ Ասում է, պետք է օրենքով։ Սա ժողովն ասի, ո՞նց կարանք է տենց ապրենք։ Սա շաշմելու, ու սրա ամենավատը գիտեք ինչ է, որ ես նույնը ասում են քրիստոնյաները։ Երբ որ Աստված մեզ սովորացնում է, որ օրենքը պահել է գերազանցը, երբ որ մենք կարդում ենք Եդեմի պարտեզի մեջ, որտեղից սկսեց կործանումը, օրենքը խախտելուց։ Ես շատ եմ ուզում, սիրելի եղբայրներ և քույրեր, որ դուք միշտ օրինապահության կողմը լինեք։ Օրենքի կողմը, կարգ ու կանոնի կողմը, կարգապահության կողմը։ Ես մի հատ ընկեր ունեի, այդպես բաներ էլ այդ ինչը, շատ բարձր պաշտոնյա էր, գնացի Ամերիկա եկել։ Որոշմա, ի՞նչ անեմ, արա 4 կողմից քշեմ, չի կարելի, չէ՞ քշել, խաչմելու կապտի կանգնեն, ոչ մեկ չի կանգնում, սա քշում են իրար վրա։ Ես սենց էր անում, գնացեք, գնացեք, ես ու տենց եղել եմ, էլ չեմ ալնի։ Ու ես տեսա, որ ես մարդը մի քանի տարում ապրել էր օրինավոր մի երկրում, զզվում էր անօրենությունից։ Ես ձեզ հավատացնում եմ, երբեք սրան նրա կողմը մի եղեք, միշտ Քրիստոսի կողմը եղեք, ու միշտ հիշեք, Քրիստոսը օրենքը պահողին կսիրի, թե օրենքը խախտողին։ Բա մենք մարդիկս, որ բարի կենթան ենք տոնում, հետո արտաքսման օրն ենք տոնում, անօրենությունը Աստված պատժում է, մենք այդ անօրենությունը գովում ենք, Տերը թող մեզ ողորմություն անի։ Մարդուն ասում են, դու գող ես, արա, գնացել ես կազինո, 78 միլիոն եվրո ես գրվել, ասում ախ այդ շատ, ա, մարդում ես ծերը առնում, հիմա ես մի միլիոն ունենամ, կասեք ես համբետը որտեից աճարեմ մի միլիոն, բայց 78 միլիոն մի քանի ժամում կրվողին, դեն էլ ա մարդ էլի, բանա էլի, տենց ապրում ա յոլա ա գնում, ինչ յոլա։ Պիտական բյուջեն 7 միլիարդ փող ա վերցրել ու չեն ծախսել, ի՞նչ են արել, գոնե ասֆալտ անեին։ Այսօր Հայաստանը անապատ մի հատ ոնց է լինի, հլը մի հատ շրջան գնացեք, թալանած գյուղերը, քաղաքները, դպրոցները, ամեն օր հեռուստացույցով դպրոցներն են ցույց տալիս, ավերակների կույտ լինի։ Էհա լավ, մի հատ դպրոց դուք չռեմուն չարիք, վերանորոգեցիք։ Եվ ես շատ եմ ուզում, որ քրիստոնյաները ես բանը շատ հավասարակշիռ մոտեցում ցույց տան։ Շատ կարևոր էր Քրիստոսի խաչը։ Ես մի բան պատմեմ, ես Ադամը հանճարեղ էր, գիտեք, և ես Ադամը հենց մեղք գործեց, Աստված ասում է, ուր ես Ադամ, ասեց, քո ձայնը լսեցի, պաղկվեցի, որտեղ էր պաղկվել, ով է հիշում, ծառի հետևը, չէ, այսինքն խաչի այն մյուս կողմը,
Ճիշտ էսօր Աստված մեզ բուժման մեթոդ է տվել։ Ասում է Համլետ, երիկամները տա ցավեմ, գլուխը տա ցավեմ, էսը տա ցավեմ, այնը տա ցավեմ, ես քեզ բուժում եմ տալի, խաչը։ Գնա խաչի մոտ, ծնկի արի, ասա ես ես Աստված, ես դու, ինձ ողորմություն ու բժշկություն արա։ Հետո էլ գիտես ինչ են ասում, ամեն։ Ու լավանում ես։ Ես վերջերս, որ գնացինք այդ Սվերդլովսկ, մի քանի օր առաջ էլ ինձ այդպես շատ տանջեցին, երկու ժամ ձայնագրություն արին եղբայրակցության պատմության մասին, մի հատ հետաքրքիր բան ասեմ ձեզ, ես Հաջի Եղիսաբեթը, եղբայրակցության հիմնադիրները, Ջենանյան քահանան, չեն հավատացել, չեն ասել, ես բժշկության պարգ եմ ունեմ, դες չեն մտածել, իրաց ուղեղ ուրիշ ձև է աշխատել, ասել է, ես Աստծո ծառան եմ, աղոթք եմ, Աստված, գործադրեմ, ամեն մարդ թո մտածի, թե իր աղոթքով քիչ են մարդիկ լավանում, ես էլ այդ մարդկանց խնդիրն է, բայց մի հատ գաղտնիք էլ սրա հետ ասեմ, օրինակ, ես Աջի Եղիսաբեթի կյանքի ամենազարմանալի բաներից մի հատ դեպք պատմեմ ու ավարտեմ։ Սա ասում Աստված հետս է, չէ՞, Աստված է խոստացել, գիտեիք, Աստված ասել, ես քո հետ կլնեմ։ Ես ասում ոչ մի տեղը չի գնում, ասում որ պետք լինի, կասի կողքս է, չէ՞։ Ու մի օր ասում վերկած գնա այսինչ գյուղ, շատ հեռու գյուղ ա եղել, ոչ մի ծանոթ չունի։ Ասում է, եթե Աստված ինձ ասում է գնա այդ ինչ գյուղը, ուրեմ մարդիկ պտի բերի, որ ինձ համար տեղ պատրաստացել է։ Գնում է, ասում են դու ով ես, ասում է Եղիսաբեթն է, վայ ասում է, այս ինչ կնիկը քոմարը երազատես է, որտեղ այն ինչ, գնում է դրանց տունը, ասում է դու ով ես, ասում է Հաջի Եղիսաբեթն է, վայ Աստված ինձ ասել է, որ քո համար սենյակ պատրաստեմ, հենա սենյակը պատրաստը, արի, գնում ի՞նչ անեմ, գնում ծնկի է գալի աղոթքը։ Պատմում են ականատեսները, որ երբեմն մի օր, երբեմն երկու օր, երբեմն մի քանի ժամ աղոթք արի։ Հենց աչքերը Աստված ասել է, հերիքը աղոթես, վեր կաց, այդ հեռու գյուղը, որ գրած անունը, ես վերա կենում, դեռ լիքը ժողովուրդ այդ մեծ սենյակ առնում, պատգամա տալի, որ պիտի հաշտվենք Հիսուսի հետ, Քրիստոսով, որ Աստված մեր միջնորդն է, որ խաչի վրա Քրիստոսի արյունը մեր մեղքերի համար քավություն ու թողություն է եղել, մենք չպտի ստենդե գնանք, պտի գնանք եկեղեցի հաղորդություն առնենք, ուտենք Հիսուսի մարմինը, խմենք նրա արյունը, որ այդ կյանքը հորդի, հոսի մեր մեջ եւ այլն։ Այդ ժամանակ ասում եմ, լավ, բա ես ինչ կանեմ, ասում եմ, Աստված իրան ասում է, դու պտի հիմա գնաս ձեր տուն։ Էն կնիկը, որ մի հատ կնգայա ցույց տալի, ես սրա կողքերս ես լույսեր է բանում, ասում է, քուրիկ ջան, քո անունն ի՞նչ է, ասում է, իմ անունը չեմ անում, ի՞նչ է, անուն ասում, ասում է, դու ես ժորդին կղեկավարես, ու թողում գնում, այմ արդ ասում են, մի քիչ սպասի, հաց ու տենք, Աստված, որ ինձ բերել է, ինձ ասում է գնում, ու վերակենում գնում է, սա մենք անվանում ենք Աստծո առաջնորդություն։ Ես մի բանով ուզում եմ այսօրվա այս ելույթը ավարտեմ։ Ուրեմն տեսանք, որ Ադամը հանճարեղ էր, բայց նոր ուխտում մենք կարանք ավելի հանճարեղ լինենք, ունենալով ինչ Քրիստոսի միտքը։ Աստված ուզում է, որ մենք տաղանդ ու հանճար լինենք և կարողանանք ավետարանը քարոզել, որտեղ Աստված մեզ ուղարկի, Տերը թող մեզ առաջնորդի։ Ես ուզում եմ մի վատ աղանդից ձեզ պատմեմ, այսօր շատ քրիստոնյաներ ասում են, ինչ ուզում ես արա, Աստված մեզ փրկել է, ինքը փրկի չա եւ այլն եւ այլն, բայց դες բան ավետարանում չի գրած։ Այն օրը կարդացի, որ այդ հոսանքը եկեղեցիների մեջ առաջացել է 19-րդ դարից։ Օրինակ, ես Մարիամինն է, ես էսի կվերցնեմ, հայրին կոչումա ինչ, գողանար, կգողանամ, հետո կգնամ մեղակ ասեմ, չի կարա ներվի,
ինչ չկա մեջը, զղջում։ Զղջալու բանը ես դասավորել եմ։ Ուրեմն մենք պետք է շատ հստակ պատկերացնենք մեր կյանքը Քրիստոս Հիսուսի մեջ։ Սա շատ կարևոր մի հատ բան է։ Եվ առաքյալը, երբ որ մեզ պատմում է, որ ինքը ձրի փրկություն է ստացել Քրիստոսով, որ շնորհքով է փրկվել, ասում է, հանկարծ դու չխափնվեք։ Կարդամ, որ տեսնեք, ճիշտ եմ ասում։ Եվ առաջի Կորինթացից 6-րդ գլխում։ Մի խափվեք, ոչ պոռնիկները, ոչ կրապաշտները, ոչ շնացողները, ոչ իգացողները, ոչ արվամոլները, ոչ գողերը, ոչ հարբեցողները, ոչ անարգողները, ոչ հափշտակողները չեն ժառանգելու Աստծո արքայությունը։ Եվ ձեզանից մի քանիսը այդպիսի են նեին, բայց դուք լվացվեցիք, սրբվեցիք, արդարացաք Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ մեր Աստծո հոգիով։ Բայց բոլորս այդպես էիք։ Կարող է այդ մեղքերից շատերը ես չեմ արել, բայց մի բանը երկուսը արել եմ, չէ՞։ Ոչ, ուրեմն մարդիկ կան, կարող են գալ մեզ խափեն։ Ոչինչ, ոչինչ, ոչինչ։ Գողացի, հատուկ գրած է հա գողերը։ Խափի, էս արա, այն արա, երգին կդգրա, այսպես ավետարան չկա։ Թող ոչ ոք ձեզ չխափի, ասում Աստծո խոսքը։ Այդպիսի բանողները երկնքի արքայություն չեն կարող գնալ։ Ամեն։ Երբ որ ես ամեն եմ ասում, այս քարոզին ես եմ միանում եւ դատապարտությունը ընդունում եմ, եթե ինձ էլ մասը բաժին հասնի։ Ես մի հատ խնդրանք ունեմ, չգիտեմ Լևոնը ասել է այդ խնդրանքս երևի, չեմ իմանում, բայց ես խնդրում եմ այս Սիմոն Երևանցու աղոթքը ամեն օր դու կանեք։ Եթե չունեք, էլի կբերենք ըստ է, կարծեմ թե բոլորը ունեք։ Բայց էլի կբերենք, Ալեքսայի մոտ կրնի, շատ եմ խնդրում այս մեր ժողովրդի համար թող բժշկություն, խաղություն և թողություն լինի։ Տերը ամենքիս օգնի։ Ամեն։